պայմանական իր սուբյեկտում անձը վատը լինի, նշանակում է սուբյեկտը վատն է։ Եվ երկրորդ, ես այդ մարդկանցից ոչ մի ավել քայլ չեմ տեսել, իրանք իրանց գործառույթ են կատարում։ Մենք էլ ես էլ իմ իրավունքներն ունեմ, պաշտպանում, հետևաբար պրոբացիայի հետ որևիցե ավել կամ պակաս բառացելու ոչ կարիք կա, ոչ էլ անհրաժեշտություն կա։ Նույնը ցանկացած պետական սուբյեկտի անդեմ, մենք պետականամետ մարդիկ ենք, հետևաբար կարանք անձերին սիրեն կամ չսիրեն, բայց սուբյեկտը չսիրելը նույնը նույնն է, որ ասես ես Գորիսի քաղաքապետին չեմ սիրում, ուրեմն քաղաքապետանը չեմ սիրում։ Բարձր պարոն Արուսյան, բայց ձեր աջակիցները, այստեղ հավաքվածները գիտեն, որ սա մաքուր քաղաքական հետապնդում է, քանի որ այստեղի տարածքները նողեր են ուզում հանգնել եւ դուք խանգարող հանգամանք եք, իշխանությունների կողմից եք այսպես ասած։ Ես իմ բոլոր աջակիցներին, իմ բոլոր ընկերներին հիմա խնդրում եմ, որ այնց ուզական ինչ-որ ֆոնի մեջ չմտնեն։ Ես այս ֆորմատը չեմ դիտարկում քաղաքական ինչ-որ կոնտեքստում, որովհետև այս քաղաքականությունը ես չեմ զբաղվում, որ քաղաքական ինչ-որ դիտներ տեսնեմ։ Երբ որ 2 տարի առաջ ազատվել եմ այս նույն դատարանից, նույն բարերն եմ ասել, այլ եմ ասում։ Պարոն Արուշանյան, այդ բարերի համար ձեզ շատերը քննադատում են, այս առումով ինչ կարող եք ասել, քննադատողներից շատերը նաև ձեր այսպես նախկին ընկերներից են կամ ձեր շրջապատից են նախկինում եղել։ Ես նախկին ներկա ընկերներ չունեմ, ես ունեմ ընկերներ, գաղափարական ընկերներ։ Քննադատողները մարդիկ իրականությունը քաղաքական կոնտեքստում են շատ դիտարկում եւ վերջին շրջանում շատ ակտուալ է դարձել, որ մարդիկ կարծիք են արտահայտում եւ այդ կարծիքի համար ոչ մեկ պատասխանատվություն չի կրում, հետեւաբար տունը բազմոցին նստած լինել, ինչ որ ստատուսներ գրել, դա ամենահեշտ գործն է ինձ թվում այսօր իրականության մեջ։ Մարդիկ ասում են, այն ինչ իրենք են ուզում ասել, բայց որտեղ է իրականությունը, կարծում եմ, եթե իրենց այդպես սուբյեկտիվ դաշտից դուրս գան, իալ իրականություն կտեսնեն։ Պարոն Արուշանյան, դուք պնդում եք, որ քաղաքական հետապնդում չի, բայց տևական ժամանակ է, ինչ նաև դուք մամուլի ուշադրության կենտրոնում էիք հայտնվել։ Նկատի ունեմ 00 համարների հետ կապված այդ ամբողջ պատմությունը, Նիկոլ Փաշինյանին բարևելու հետ կապված այդ ամբողջ պատմությունը, ձերքսեղմումը, այսինքն պարբերաբար վերջին ժամանակահատվածում ձեր ուղությամբ կային լրատվական ամենատարբեր հոսքեր այս առումով, ինչ կարող եք ասել։ Դուք պնդում եք, որ քաղաքական հետապնդում չեք համարում, բայց ակնհայտ մարդկանց համար այլ իրականություն է ակնհայտ։ Հիմա տեսեք, շատերի համար ցանկալի է, որ այդ ֆորմատում նա անձ գան, այդ ֆորմատում ներկայացնեմ, որ սա քաղաքական հետապնդում է կամ նման մի բան։ Իսկ սկզբանե այդ բոլոր հարցերին բազմիցս պատասխանել եմ, որ իմ 2020 թվականի նոյեմբերինից հետո մեր պայքարը, իմ կոնկրետ իմ տեղը խոսամ, իմ պայքարը չի եղել քաղաքական մարդիկ պայքարում են, ինչի համար, որ կարծում են իրենց որ տվյալ պաշտոն իրենք զբաղեցնեն, իրենք ավելի լավ կաշխատեն կամ հարցին այլ ռակուրսից կարող են դիտարկել։ Ես պաշտոնի համար չեմ պայքարել, ես պայքարել եմ Արցախի համար, մեր հողի համար, դա իմ տեսակետն է եղել, դա իմ ընկերների տեսակետն է եղել։ Հետևաբար ես ինչ-որ քաղաքական տենց հանդես չեմ, եթե քաղաքականությունով տենց ցանկանայի գնալ, երկու անգամ պատգամավոր եմ ընտրվել, այնակա գնայի ազգային ժողով, փորձեի իմ խնդիրները, այն իմ պատկերացումները ինչ ունեմ, այնտեղ ներկայացնեմ։ Իմ գործը հետևյալն է, որ ես միշտ ցանկացել եմ, որ Գորիսը ավելի շեն լինի, Գորիսը ավելի լավ սարքվի, եւ այն ինչը մեր մոտ ստացվում է, եւ ամենակարևոր ֆակտորը, որ մեր քաղաքում գաղտնիք չի, որ մենք բազմիցս ունեցել ենք վատ մթնոլորտային իրավիճակ, որ շատ վատ է եղել իրավիճակը մեր քաղաքում։ Հիսով ես կարծում եմ, որ մեր ամենամեծ եւ ուժեղ ձեռքբերում են, որ Գորիսեցիները ժամը 6-ից հետո, ինչպես որ ավանդույթ էր ասում են, այս քաղաքում մարդ 6-ից հետո տնից դուրս չի գալիս, բայց այսօր երեկոյան ժամերին քաղաք տեսնում եմ, որ քաղաքը այնքան ուժեղ է, որ մտնոլորտ այնքան կայուն նաև ստաբիլ, որ բոլորի ընտանիքները զբոսնում են, սիրում են այս քաղաքը, մարդիկ սկսել են շենացնել, արարել, եւ ես կարծում դա մեր ամենամեծ ձեռքբերումն է այս ընթացքում։ Բանակցին միշտ է պատճառը, որ ձեր փաստաբան Արմեն Մելքոնյան այլևս չի պաշտպանում ձեր շահերը, այդտեղ ձեր տեսակետների ակնհայտ հրապարակային դաշտում հակասություն կար, դա է պատճառը։ Ոչ մի անձնական խնդիր չկա, ուղղակի այս գործը մի քիչ բնույթը այլ է, մասնագիտական եւ մասնագիտական հետ կապված, ես կարծում եմ, որ այլ մարդիկ պետք է զբաղվեն, որովհետեւ խնդիր չկա Արմեն Մելքոնյան։
պատճառը այն է, որ նա շտապել էր սա քաղաքական հետապնդում որակել եւ մեղադրել արդարադատության նախարարությանը, ինչը ձեր տեսակետ ինչ է բռնում, դա էր պատճառը։ Ինձ թվում է դուք տենց անդադ մենակ այդ հարցի շրջանակներն եք փորձում պատասխանել, լսել, ասեցի պատասխանեցի, որովհետեւ խնդիր չկա հիմա ինքը անձնական տեսակետը հայտնել, ես էլ այդ անձնական տեսակետը չեմ կիսում, ասում նորմալ է դա, հիմա կարանք բոլորս էլ տարբեր կարծիքներ ունենք, դա իմ կարծիքն է։ Պարոն Արուշանյան, գուցե հարցս մի քիչ կոպիտ հնչի, բայց ես գրեթե բառացիորեն փոխանցեմ ձեր ընդդիմադիր գործիչների տեսակետները, հատկապես ձեր հայտարարությունից հետո, երբ ասացիք, որ քաղաքական հետապնդում այս հարցում չեք տեսնում, պրոբացիոն ծառայությունը իր գործն է անել, արել ձեր ընդդիմադիր գործընկերները ասում են, որ այդ դեպքում, եթե նա այդպես է գտնում, զադերշկան ինչու՞, նա թող անմիջապես կալանավորեն Արուշ Արուշանյանին, եթե նա դեմ չի ընդհանրապես, ու ասում են, որ մենք ենք մեղավոր, որ Արուշանյանից նժդ ենք այսպես ասած կերտել, իլյուզիաներ ենք ունեցել իր հետ կապած, բայց նա Փաշինյանի առաջ, այսպես ասած, բառացիորեն մեջբերեմ, հա, խոսքերը կոտրվեց տղայականով էլ, ոչ տղայականով էլ, ինչ կասեք այս մասին։ Հիմա դենս փորձում ես ինձ տանել էմոցիոնալ դաշտ, հա։ Ուղիղ մեջբերում եմ ձեր գործընկերների ասացները, ձեր հայտարարությունները։ Ահա նման հայտարարություն արել, ասի կհանդիպենք դեռ փոքրիկ, անկախով արել։ Փոքրիկ։ Եվ կանայք են արել, եւ տղաներ են արել հայտարարությունը։ Լավ, այդ ինչ ասում։ Պարոն Արուշանյան, դատարանի որոշման հետ կապված, այսինքն, եթե դուք ինքներդ հրաժարական չեք տալիս, ավականին չի պահանջում ձեր հրաժարականը։ Հիմա, այսինքն, մնում է կալանքը, դուք ինչ կարող եք այս առումով ասել եւ դա իմ իրավունքն է, ես հրաժարական չեմ տալու, ինձ ժողովուրդն ընտրել։ Երկրորդ անգամ եղել եղել եմ կալանքում, մոտ 70% վստահության քվե է տվել, ավականին նման լիազորություն չունի, այդ օրենքի տեսակետով նաև, մնացածը դատարանը կորոշի, եթե ձեզ հետաքրքրում է, ես պատրաստ եմ կալանքի, ես թվում է մեզնից ոչ մեկ էլ ավել պատրաստ չես, ամեն ինչ էլ պատրաստական։ Պարոն Արուշանյան, մամուլում լուրեր է շրջանառվում, թե դուք մտել եք քաղաքացիական պայմանագրի կուսակցություն, որքանով է այս տեղեկությունը ճիշտ։ Սխալ ինֆորմացիա է, այդ հարցին բազմից եմ էլի պատասխանել, ես ոչ մի կուսակցության անդամ չեմ։ Պարոն Արուշանյան, մի հարց եմ ուզում տամ, ես այստեղ ներկա եմ եղել, որ այս կուսակցություն ես առաս արագ իմ գաղափարների մեջ կուսակցական չեմ էլ կարա լինեմ, որտեղ իմ ես մտածում որ Աշե մեր հայ ազգ առաս արագ մեր կուսակցությունը պետք է լինի այլ լինելը, որպես հայ մարդ, որպես արիական հայ եւ հայ ազգի շահերը պաշտպանելը։ Ես մի հարց էի ուզում տալ, մենք ականատես ենք եղել այստեղ, որ մարսպետը պարբերաբար եղել է այն միջոցառումների ժամանակ, երբ որ դուք ինչ-որ շինության ժապավեն եք կտրել վերանորոգման աշխատանքներից հետո, ինչ-որ շինության դռներ են բացվել եւ այլը, հիմա ուր է մարսպետը, խոսել եք ընդհանուր այս իրավիճակի վերաբերյալ, ինչ կարծիք ունի։ Գնիքի մարսպետը միջ մարսպետ լինելն էլ իմ ընկերն է եղել, հիմա էլ այն ընկերը, վաղնել այն ընկերը լինելու, եվ այս ողջ process-ների մեջ ունիքի մարսպետը որևիցե ներգրավածություն ունենալ, այդպես կամ կապել իրա հետ, այդպես ուղղակի կորեկտ չէ։ Ունիքի մարսպետը իմ ընկերն է եւ հանգնած է Սյունիքի կողքին, մեր կողքին, մեր բոլորի կողքին։ Փաշինյանն էլ էր Սյունիք եկել, երեք օրինակ Սյունիքում էլ եղել, սա էլ պատահական է համարում։ Դե հիմա այդ ամիս առաջ էլ եղել, դա պատահական է, թե պատահական չի, չգիտեմ։ Ուստում այդ հարցի ասիատերը ես չեմ։ Պարոն Արուշանյան, ճիշտ ենք հասկանում, որ այս իշխանությունները այնպես չի, որ այս դատական ակտերով եւ այլն փորձում են պարզապես լրացնել ձեզ, ճնշել ինչ որ հարցով, հստակեցնենք, էլ ինչքան է դու քաղաքական չեք ուզում այս հարցը դիտարկել, ամեն դեպքում կա նման խնդիր, թե չէ դուք խանգարում եք այս իշխանություններին։ Այսինքն, եթե դուք համաձայն լինեիք, բողոք չեք ներկայացնի, բողոք եք ներկայացրել, որը վարույթ չի ընդունվել, այնուամենայնիվ դուք օրենքի հետ կապված, օրենքի տարի հետ կապված խնդիր ունի, տեսնում եք։ Չգիտեմ, այդպիսի օրենք էլ գոյություն չունի մեզ հաշվում, առհասարակ նման բան գոյություն չունի ոչ տեղական կառավարման մարմիններում, նման գործառույթ գոյություն չունի, որ ամենքի ղեկավարը իր կամքով պետք է հրաժարական տա, կամ ամեն դեպքում դատարանի որոշումը դա չի վերաբերում տեղական ինքնակառավարման մարմիններին, հստակ մեր թիմի օրենքում գրած է ինչ-ինչ դեպքերում։
ամեն դեպքում ես դեպքը գույություն չունի։ Ինչ վերաբերվում է որ ստիպել մի պետենս ես չեմ կարծում, որ ես կամ լարեսն եք ուզում զովակերպում ցանկանատակ, ես երկիրը այդքան էլ մեջ չի, բոլորն է բոլորին լավ ճանաչում են, հաստատ չեմ մտածում, որ իմ հանդեպ տենս կայլ կանեն, որ մտածեն ինձ կարա լարեսն կամ չլարեսն, հիմա խնդիր չկա, ուղղակի կա օրենքի հետ հակասություններ, խնդիրներ, այսինքն տպավորություն է ստեղծում ձեր խոսքից, որ համաձայն եք, բայց եթե համաձայն լինեիք, ապա չէիք բողոքարկի։ Ես համաձայն ոնց կարամ, որ համաձայն լինեմ, ես դիմումս կգնամ, ոչ էլ այն ռիսկին կգնամ, որ կգնամ 2 տարին նստեմ։ Պարզ դրանից պարզել ո՞նա, դա այն գլխուց համաձայն կլինի։ Ասում եք ինչի պետք է ինձ լրացնեն, դուք ընդդիմադիր Կոստի քորոշումներ եք հայտնել, ընդդիմադիր մարդեք ձեր հեղությամբ, կեցված եղել, հետևաբար չկա լրացնելու հիմա ազիկ մի քանի 100,000 ասենք անդեմադիր հայացք ունի, մարդիկ տարբեր հայացքներ ունեն, հիմա բոլորին պետք է ինչ անեմ դատը։ Պարոն Արուշանյանից կեստեղ երբ ասում եք չեն լրացնել, ընկալվում է, որ դուք իշխանությունների հետ չգիտելու բան չունեք, իրար հետ եք, այսպես են ընկալվում պարոն Արուշանյանը։ Դուք հիմա ինչ պատասխան եք ինձ ցակնիկ ասում։ Ազնիվ։ Ազնիվ, որովհետև կաշկանդվածություն չունեմ իմ գաղափարների մեջ արտահայտելու։ Իշխանությունների հետ համագործակցություն, եթե ուզում եք իմանալ որպես այդպեսին կա, կա, եւ իրանց կողմից ինչ որ ընդգծված բան եղել այսքան ժամանակ, որ օրինակ պայմանական եմ ասում, ինչ որ ես առաջարկ ունենամ, որ Գորիսը այսինչ այսքան գումար ունի տնտեսած, կամ այսինչ բարարը այսքան գումար ա տվել, դուք էլ սուբվենցիայի մեջ մտցրեք, այսքան էլ դուք ավելացրեք, կամ ես մի յուղի ճանապարհը սարքենք, կամ յուս խնդիրը լուծենք միասին, որևէ քաղաքական տեսեք, որ դուք ասում եք քաղաքական ինչ որ հետևանքներ, նայեք հենց դա էլ է մեր եւս մի փաստ, որ տեսեք, եթե քաղաքական ինչ որ իմ հանդեպ կոնկրետ գործառույթում անձի հանդեպ լիներ, նա կցանկանային, որ որևիցե գումար ներդրում չունենային տարածքում եւ դրանով փորձեին ավ այնպես ցույց տալ, որ Գորիսում օրինակ գործերը այդքան լավ չեն, ինչպես որ Հայաստանի շատ համայնքներում նման օրինակներ կա։ Փող չեն տալիս, հետո ասում։ Ոչ թե փող չեն տալիս, հիմա միտեղ կա լավ են աշխատում, վատ են աշխատում։ Ամեն դեպքում ես այսքան վաղ չի եղել, հիմա մի բան որ փաստա էլ ինեն չի, որ մենք այս մարդկանց տեսակին ենք, բայց մի բան որ լավ է, ասում ենք լավ է, վատը ասում ենք սա վատ է։ Ամեն դեպքում միշտ էս պահը դեռ չի եղել նման բան, որ ես կոնկրետ ֆիքսեմ, որ Գորիսի հանդեպ ինչ որ, հա, ինչ որ ընդգծված վերաբերմունք կա բացական առումով, նման բան չի եղել։ Ցանկացած մեր ծրագիր ողջունվել է, ցանկացած ինչ որ մի բան փորձել են օգնել եւ օգնել են։ Հիմա եթե այդ ֆորմատում նայենք, հիմա քաղաքական եթե հետապնդումներ ունեն, այդ գործերը իրան ձեռք չի բազա, չի ամեն ինչ։ Միշտ էլ պատճառ կարան գտնեն, կարան պատճառ գտնեն, որ այս ծրագիրը չեն հաստատում, մյուս համայնքին է կողնակ։ Բայց այդ համագործակցությունը ներողություն, այդ համագործակցությունը որևէ կերպ ազդել է օրինակ ձեր դիրքորոշումների վրա, Սև լճի հետ կապված, ձեր դիրքորոշումների վրա Զանգեզուրի միջանցքի հետ կապված, ընդհանրապես հայրենիքին վերաբերող հարցերում որևէ կերպ այդ համագործակցությունը ազդել է ձեր դիրքորոշման վրա։ Ես բոլոր կուսակցություններում եմ ունեմ ընկերներ, մտերիմ ընկերներ, մենք նրանք կամ ամենքս մենք ունենք մեր կարծիքներ։ Հիմա այստեղ բոլոր կանգնած մարդիկ անձնական կարող է ամեն մեկը տարբեր տեսակետներ ունենալ։ Այնպես չէ, որ իմ տեսակետը պետքա բոլորը կիսեն կամ բոլորը իմ տեսակետի հետ լինեն։ Այո, շատ հարցեր չեմ կիսել այդ տեսակետը, ես հիմա այդպես եմ մտածում։ Հիմա կարող է ես այլ իրավիճակում եմ մեծացել, այլ իմ ընտանիքում դա նորմալ անցալված եղել, որ պետքա բոլորը գնան պատերազմի, պետք հայրենիքի համար մեռնել, մեր հայրենիքը ավելի թանկական մեր կյանքը, լիքը մարդիկ արդեն չեն մտածում։ Հիմա այս օրինակ մտածում, որ Արցախի համար նորմալ է, որ իզնից բռնած 500,000 մարդ էլ մեռներ, բայց Արցախը մնար յատեղում։ Իսկ հիմա դուք Հայաստանում ինչ կա մարդ գիտեք, որ ինքը այդպես է կարծում։ Ես այլ օրինակ շատ մարդի գիտեմ, որ իրանք կարծում են, ասում են ավելի լավ է գնանք տենց ուշ կաֆեներում նստենք, մեր աճիկը վայելենք, կյանքը վայելենք, ինչ թող քարանձավային այն միտքը, որ ազգային արժեքներ, չգիտեմ, մշակույթ, կրոնական նրամուզմունք վայելը, մարդկաց տեսակետներ կան, թեկուզ մի քիչ բարդել է իրանց մարդ կոչել, բայց հիմա մարդիկ էլ կան, դրան են պատնանում, մարդիկ կան պատերազմ չեն ուզում։ Հիմա մենք չենք կարա, ես իմ տեսակետը հստակ արտահայտվել եմ եւ հիմա էլ եմ տեսակետը հստակ արտահայտել։ Չէ, հարցն այն է, եթե դուք մնա Գորիսի քաղաքապետ ու այստեղից փող հանձնելու լինեն, դուք պարզե որ այստեղից չէ ցանկացած դեր, ցանկացած ոչ թե աղմուկ եք հանձնելու։ Տեսեք, գեներացիա անթույլատրելի եք համարելու, անթույլատրելի եք համարելու, խանգարելու եք այդ քայլերին, այդպես արդեն չէ բանավշանյան։ Վեր, շնորհակալություն։ Դա քննդրեմ։ Շնորհակալություն, բարի եկել։
ասեք նոր ստացի։ Եթե այնպես ստացվի, որ պարզվի, որ Գորիսի տարածքներ, այո, Գորիսի չէ, հասարակությունիկի մարզի տարածքներ եկել են, դուք մնաք Գորիսի քաղաքապետ, կալանավորված չնեք, ազատազրկված չլինեք, ալիք չեք ճաշում։ Կալանավորում է լինեմ, որտեղ է լինեմ, Հայաստանի Հանրապետության, տեսեք, ես այդ տեղային ամոլ մոտեցումները առասարակ իմ համար անընդունելի են, որովհետև Իրանցը լինի, որներին դա Հայաստանի ցանկացած քառակուսի մետր, մենք այդպես սխալ ենք միշտ դարերում 1600 տարի, լավ սուս մնա միգո։ Մենք 1600 տարի նման սկզբունքով ենք, սխալ սկզբունքով ենք ապրում, որ այս մի գյուղը կթողնենի ինգլիսի մեր քաղաքի չենի, մեր մարզի չի, համար 641,000 քառակուսի կիլոմետրից դարձել ենք 29,000։ Շնորհանալիս է եղել, որ մենք չենք մտածել, որ մեր ամեն մի քառակուսին քանգամետ է ծավալ։ Մա իմ համար կապ չունի դա Հայաստանի որ քաղաքը կլինի, որ մարզում կլինի, որ գյուղում կլինի։ Եթե գյուղ տվի այդտեղ խնդիր կա, ես էլ իմ բոլոր ինքերներն էլ պատրաստակամ ենք ինչով էլ մարզում չլինի։ Ուտեղ էական չի, հասկանում եք, քաղաքական տեսակետները կիսը, թե չկիսը էլ։ Այսպեսի պետություն, այլ մենք անհատների համար չենք գնում պատերազմում, ենք սա մեր ընդհանուր հայրենիքն է։ Հասկան պատերազմական ցանկացած իրավիճակում բոլորս պետք է նույն մեխին խփենք և միակարծիք պետք է լինի։ Շնորհակալ հարցեր հստակեցնենք, պարզենք և վերջելի, հա, որ դատական իսկներ չպանգարեն։ Այնպես չի, որ Փաշինյանը ձեր դեմ ինչ-որ կոմպրոմատներ ունի, ինչ-որ թղթապանակ ունի, այսպես ասած, ձեր գործով և դրանով փորձում է, ինչպես ասած, հարցերը լուծել է, այդպես է, թե չէ։ Ճշտում եմ էլի, ապօրինություններ, ինչ-որ բաներ է, սովորաբար ո՞նց են բարձում իշխանությունները ընդդիմադիրներին իրենց թակարդը վերցնելու հետ կապված։ Դե կոմպրոմատներ են ունենում նրանց դեմ, ասում են, ասենք, Արուս ջան, այս մասին չենք խոսում, փակում ենք այս հարցը, դու մեր համար էս ես ասում։ Ասեք, որ դուք իմ աչքերին եք նայում, կարծում եք, որ ինձ դες բան ասեն, ես դա ընդունեմ։ Ես նորից եմ կրկնում, որովհետեւ քաղաքական շատ ուղիղ եմ ասում, հասկանում եմ, որ շատ մարդկանց ձեռք չի տալիս, շատ մարդիկ էս բանին ուզում են, որ ավելի ինտրիգնի իրավիճակներ լինի, ես ինքս էլ չեմ խուսափում դրանից, եթե պիտի լինի, թող լինի, բայց խնդիրը սեղնանում է, որ եթե մի բան գոյություն չունի, չի ասվել, չի արվել, հետևաբար պետք չի այդ ամեն ինչը այլ ֆորմատի մեջ դնել։ Հիմա ո՞նց է լինի, որ մեկը Թոշակի տարիք նրանումա գործից ազատվում է, դառնում է անդիմադիր, հա, ասենք սկսում է արդեն քննադատել է, երբ որ գործի ալինում սկսում է գոհալ, ես այդ տեսակի մարդ չեմ, քան ինչ կա, ինչ մտածում, հստակ ձևակերպում եմ և ինձ ձևակերպած ասում եմ, հիմա չի են նշանակում, եթե վաղը կալանավայրում է լինեմ, եթե մի բան ճիշտ լինի, կոնա կալանավայրում եմ եղել, երբ որ Ռոբերտ Լուկասյանի մարզպետ է նշանակել, պաստաբանին տեղեկացրել եմ, որ մեր թիմին տեղեկացնի եւ գնան մարզպետարան ողջունեն։ Դրանից հետո ամիսներ նստում եմ, այդ միտքը համարել եմ ճիշտ, դա արել եմ։ Բանը կարա մի միտ լինի, որը ճիշտ լինի, կասեմ ճիշտ, սխալ լինի, կասեմ սխալը։ Թող նեղանան ընդդիմադիրները ձեզանից, իրենց ակնկալիքները չարթարան։ Հարմարվի, ումել հարմար չի, թող ուզած ուզած հարմարվի։ Հա, ես չգնալու մարդկանց կարծիքների համար իմ տեսակետները, դիրքորոշումները փոխեմ։ Իմը սա շատ բարձր եւ շատ հստակ է, ոնց ցյունեցիներին, ոնց լեռնային մասիներին, լեռների պես, ուղիղ եւ դարձ։ Շնորհակալություն։